Սա սովորական հեռախոսի պատյան չէ, պաշտպանիչ ֆունկցիայից բացի այն լիցքավորում է սմարթֆոնը առանց հոսանքի։ Դեռ միայն նախագիծ է, բայց Armsol Case-ը կլուծի խելացի սարքերի ամենամեծ խնդիրը՝ լիցքավորումը։ Այն էներգիա ստանալու է արևից, 5 րոպեում կարող է լիցքավորել մարտկոցի 3%-ը։ Ֆոտոէլեմենտ է իրանից ներկայացնում, արևային լիցքավորիչ պանել, փոքր, որը կվերցնի արևի լույսից ճառագայթը և կստեղծի էլեկտրական հոսանք, որը կլիցքավորի մեր հեռախոսի մարտկոցը։ Նորարարության զարգացման համաֆինանսավորող դրամաշնորհային մրցույթի եզրափակիչն է։ 23 թիմեր ներկայացնում են չկրկնվող ու ինովացիոն նախագծեր։ Լավագույնները կստանան ֆինանսավորում գաղափարներն իրականություն դարձնելու և զարգացնելու համար։ Հաղթողները լիմիտ չունենք, այսինքն սահմանափակում չկա, կախված ինչքան լավ պրոյեկտ լինի, դրանից ելնելով հետևաբար նաև կորոշվի դրամաշնորհների քանակը։ Այս Կոալան վիրտուալ է, նոր հարթակը զեղչի կտրոններ առաջարկող կայք է։ Հեղինակի ներկայացրած նոր մոդելով կայքում ծառայությունների կտրոններ ձեռք բերելու համար գումար չի գանձվում։ Մենք մարդուն ազատել ենք այդ օնլայն վճարման խնդրից, անհարմարությունից, ինչպես նաև կանխավճար կատարելու ռիսկից ապրանքի համար։ Ընկերոջ հետ որոշել եք գրազ գալ կամ նրան մարտահրավեր ուղարկել, կարող եք դա անել հայկական Չանգամոտո մոբայլ հավելվածի միջոցով։ Չանգամոտոն աֆրիկյան լեզուներից թարգմանած նշանակում է մարտահրավեր։ Հեղինակը վստահ է, իր առաջիկայում ստեղծվելիք հավելվածը կապահովի ժամանց, շփում, կլինի նաև մարքեթինգային գործիք բիզնեսի համար։ Կարող եմ գրազ գալ իմ ընկերոջ հետ, որ մասիսին կնկարվեմ, ենթադրենք։ Դու չես կարող, ենթադրենք, հա։ Ես կարող եմ այդ սելֆին բարձրանալ կամ, չգիտեմ, ընթացքը ցույց տալ, նկարվել, համապատասխան, եթե դուք կանեք, կրեք գրազը։ Նախագծերը տարբեր ոլորտներից են։ Լավագույնների հեղինակները կստանան 50% համաֆինանսավորում։ Դրամաշնորհի չափը չպետք է գերազանցի 25 միլիոն դրամը։ Հայկուհի Ասատրյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։